Պատկերացրեք, Հայաստանում ամենապարզ վեճերը միջինում լուծվում են 3-ից 5 տարվա մեջ։ Ես ինքս որպես փաստաբան ունեմ գործեր, որոնք դատարանում են եղել 10 և ավելի տարիներ։ Հիմա եթե ես այս գործիքի մասին առավել շուտ տեղեկանայի, բնականաբար կօգտվեի այս հնարավորությունից, որովհետև արբիտրաժը հնարավորություն է ընձեռում ձեզ նեղ մասնագետ անձանց ընտրել որպես ձեր վեճը լուծող անհատներ, խնայել ձեր ժամանակը և կանխատեսել այն բյուջեն, որի շրջանակներում հնարավոր է լուծել տվյալ վեճը։ Արբիտրաժի լեզուն ընտրում եք դուք։ Պատկերացրեք, դուք ունեք պայմանագիր, որի շրջանակներում Հայաստան պետք է ներմուծվի որոշակի սարքավորում Իսպանիայից։ Եվ ինչպե՞ս կարող ենք ապահովագրել մեզ վեճ առաջանալու դեպքում, որտե՞ղ է լուծվելու մեր վեճը։ Կարող ենք ընտրել, որ կիրառվելու է Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, սակայն վեճը լուծվելու է իսպաներենով և արբիտրաժային վեճի լուծումը վերապահվելու է X, օրինակ, Լոնդոնում գտնվող որևէ արբիտրաժային կենտրոնին։